Քրոջ տուննա։ Քույրս իր երկու տղաների ու աղջիկների հետ եւ սկեսրոջ հետ է այս տանը ապրել միշտ։ Ուղղակի ֆինանսական շատ ծանր խնդիրներ ուներ, դրա համար ստիպած այս տունը տվել էր վարձով։ Ինչքան ժամանակով է։ Ընդհանրապես մի ամսով էր տվել վարձով։ Ճանաչում եք վարձականներին։ Ասել էին, խնդրել էին, որ երկու օր ավել մնան սահմանված ժամանակից։ Քույրս էլ անկեղծ ասաց, ասում է, գոնե մի փոքր էլ երկարի կարողանամ վարկս փակեմ, վերջացնեմ, բայց ինչ իմանալու մա տալիս։ Բրոկերին հիմա չեն կարողանում գտնենք։ Դու գիտեք, որ հիմ բրոկերներն են հիմնականում զբաղվում դրանով։ Եվ ընդհանրապես մի անձնագրիկ սերվիս են տվել քրոջս։ Ով մեկից չգիտեմ կնոջ անձնագիր, որը Նուբարաշենի գրանցում ունի։ Տեղեկություն չունենք, ով անուն ազգանուն, ոչինչ ձեզ ասել չեմ կարող։ Չեք բրոկերին։ Չեմ էլ տեսել ես։ Բացարձակ։ Իմ քույրը եկել գնացել է, գուցե ինքը շփվել է, ես ձեզ ոչինչ չեմ կարող ասել, բայց ես չեմ տեսել։ Անկերտ է քույրը։ Հիմա, հիմա ոչ, Մորստանը։ Բայց ինչ ասում, այ Երևանները։ Ասում են հայերեն ապրողները, թե։ Ես ոչինչ ձեզ չեմ կարող ասել։ Գիտ կար մի ականձնագիրը, որ քսերքսեին արել տվել էին։ Պայմանագիր չի եղել, այսինքն։ Բայց արդեն բոլորովին ոչինչ ձեզ չեմ կարող այլևս ասել։ Համաձայն։ Պայմանագիր եղել է բրոկերի մոտ, իհարկե եղել է պայմանագիր։ Ամիսը լրացել էր 3 կամ առաջի օրը։ Ուզում էին երկարացել են ընդհանրապես 2 օրով, խնդրել են, որ մի 2-3 օր ավել մնան այստեղ։ Ձեր քույրը, որ հետը շփվել է, չի ասել կասկածելի մարդ։ Բացարձակ, եթե կասկածելի որևէ բան լիներ, բնականաբար ինքը բավականին գրագետ մարդ է, կզգար որ գիտեք նմանները սովորաբար ծտտված են լինում։ Ձեր անունը։ Բրոկերի անունը։ Ինչ կարևոր է, բրոկերի անունը միայն գիտեմ Վահրամ, չգիտեմ։ Հիմա ես ճանաչում եք բրոկերի մոտ։ Ես տեսել եմ բրոկերին, չենք կարողանում գտնել ոչ մի կերպ, իմ ասա։ Ճանաչում եք։ Հեռախոսահամարի։